շատ կարևոր հանգամանք կա գորի հետ աշխատելու ընթացքում, որը ես դրա համար չեմ մերժել երկրորդ ֆիլմի համար։ Ամբողջ միջավայրը, այսինքն աշխատանքային միջավայրը շատ բարի է, շատ բարյացակամ է, կամեցող է, ցավացող է, քո յուրաքանչյուր, այսինքն բարի աուրան շատ գեղեցիկ է ու շատ լավ մթնոլորտ է տիրում ամբողջ ստեղծագործական խմբի մեջ։ Դրա համար եւ դերասանն իրան էտեղ լավ զգում, եւ նույնը օպերատորը եւ զվուկարեժիսորը եւ ռեժիսորը, մի խոսքով դառնում է մեկ ընտանիք, ու դրա համար գորի հետ աշխատելը շատ հեշտ է, շատ հաճելի է, մեկս մյուսին օգնելով, մեկս մյուսին խորհուրդներ տալով։ Արդեն է ջան, հա բանը եղել ինչ որ չէ՞ չէ պետք այն որտեղ ամնացածը